Ապրիլի 12-ին Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի ունեցավ երիտասարդ սականօժտված նկարիչ Արմեն Միկոյանի Անդրանիկ անհատական ցուցահանդեսը՝ ներաշխարի ձայներ խորագրով։ Ցուցահանդեսին ներկայացված էին Արմեն Միկոյանի բազմաժանր գործեր։ Քանի որ այսօր նաև տիեզերագնացության օրն է, ես քեզ տիեզերական թրիչք եմ մաղթում եւ հույս ունեմ, որ շատ շուտով այդ թրիչքը դու կունենաս։ Շնորհավորում եմ քեզ։ Այսօրվա մեր քաղաքի արդեն հանրապետությունում հայտնի տաղանդավոր ստեղծագործողներից եւ ոչ մեկը, սկսած Մայստրո Ալոյանից, այս տարիքում ցուցահանդես չի բացել, առավել եւս այսքան հանդիսավոր։ Ուստի ես ուզում եմ այդ հավակնության հեղինակին, դա ցուցաբերողին, մեր արվեստագետ կրսեր ընկերոջը Արմենին նախասել. Մուտքդ շնորհավոր, Արմեն ջան, ապրես։ Հավակալություն բոլոր հավատացների, շնորհակալություն վստահության համար, շնորհակալություն աջակիցներին։ Կրծեր արվեստագետին իրեն շնորի ընկերոջ եկել էին ողջունելու նկարիչներ, արվեստագետներ, բարձրաստիճան այրեր։ Հյուրերը բարձր գնահատեցին ներկայացված աշխատանքները, թե իրենց բազմաժանրությամբ, թե վարպետությամբ, թե իմաստային հագեցվածությամբ ու խոսքով։ Արմենը սկսել է ստեղծագործել մանուկ տարիքից և իր խոստովանությամբ ուրույն ոճի մեջ չի ստեղծագործում։ Նրա նկարները տարբերվում են իրենց բազմաժանրությամբ, որոնումները նրան հաստատ կկանգնեցնեն ինքնատիպ կերպի և սեփական անելիքի գտնումի ճանապարհին։ Ես գիտեի, որ Արմեն Միկոյանը շնորհալի է, ունի այդ շնորհքը գեղանկարչության բնագավառում ներկայանալու և ներկայանալի է, բայց այսօր ցուցահանդեսը ամբողջական, երբ որ նկատեք, տեսա, այս գործերը, շատ գործեր ինձ վրա մեծ տպավորություն գործեցին և հուսով եմ, որ նա, եթե այսպես շարունակի, առավել հասուն, առավել լավ գործեր կներկայացնի։ Մաղթում ենք Արմենի ստեղծագործական վերելքներ և անհատական ցուցահանդեսների անհատնուն առատություն։ Մարիամ Գալոյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։